Սայք հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, բարև ձեզ։ Թողարկման մեջ տեղ գտած նորություններին նախ համարոտ ծանոթացեք։ Մայիսի 31-ին մոտավորապես ժամը 15-ի սահմաններում Գյումրու Գարեգին Նժդե փողոցում տեղի է ունեցել վրաերթ։ ՎԱԶ 21099 մատնիշի ավտոմեքենան, որն իրականացնում է տաքսի ծառայություն, վրաերթի է ենթարկել երկու մարդու։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ հանդիպում է ունեցել Բելաստոկի քաղաքապետ Տադեուշ Տրուսկոլասկին։ Հայաստանում Լեհաստանի դեսպանության շնորհիվ է կայացել հանդիպումը։ Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ և Counterpart International Հայաստանի կազմակերպության աջակցությամբ իրականացնում է երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագիրը։ Շիրակի մարզի Գետ Քամայքի մշակույթի տունն ու գրադարանը գտնվում են անմխիթար վիճակում։ Շենքային անբարենպաստ պայմանների հետևանքով գրքերի մեծ մասը պահվում է գրադարանի նախկին աշխատակցուհու տանը։ Մայիսի 31-ին մոտավորապես ժամը 15-ի սահմաններում Գյումրու Գարեգին Նժդե փողոցում տեղի ունեցել վրաերթ։ ՎԱԶ 21099 մատնիշի ավտոմեքենան, որն իրականացնում է տաքսի ծառայություն, վրաերթի է ենթարկել 1957 թվականին ծնված Սուսաննա Մարտիրոսյանին և 1967 թվականին ծնված Գոհար Սողոյանին։ Ըստ ականատեսների ավտոմեքենան գտնվել է անսարք վիճակում, երթևեկելի հատվածից դուրս է եկել և հայտնվել մայթի եզրին, որտեղ կանգնած են եղել տուժածները։ Դեպքից անմիջապես հետո վերջինները տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն, ենթարկվել են բուժ զննման և մնալու են բժշկի հսկողության տակ։ Ավտովրայիս հետևանքով բերվել են երկուսը, նոր էլ դիմել է վարորդը։ Ուրեմն հիվանդներից մեկի մոտ կա ծախսերունքի բջիջների կոտրվածք, մեկի մոտ սալ ջաշտեր, քերծվածքներ, վիճակները ծանր չեն, վարորդի մոտ էլ ոնց որտեղ կոտրվածքներ չի հայտնաբերվել։ Պետք է պարգին հսկողության տակ, քեդացության տակ, այն մեկի երևի ոտքը վիրահատվի։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ հանդիպում է ունեցել Բելաստոկի քաղաքապետ Տադեուշ Տրուսկոլասկին։ Հայաստանում Լեհաստանի դեսպանության շնորհիվ է կայացել հանդիպումը։ Նախատեսվում է համագործակցության համաձայնագիր ստորագրել երկու քաղաքների միջև։ Բելաստոկը դառնալու է Գյումրու քույր քաղաքը, այն Լեհաստանի 11-րդ քաղաքն է և ունի հարուստ մշակութային ժառանգություն։ Հենց մշակույթի և սպորտի շրջանակներում էլ կլինի համագործակցությունը, նշել են պատասխանատուները։ Հայաստանի Գյումրի Լեհաստանի Բելաստոկ տարածությունը խոչընդոտ չէ, լինելու է բարեկամություն։ Գյումրու քույր քաղաքների շարքը համալրվելու է։ Բելաստոկի և Գյումրու միջև կկնքվի համաձայնագիր։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանի հրավերով առաջին անգամ Գյումրի էր եկել Բելաստոկի քաղաքապետ Տադեուշ Տրուսկոլասկին։ Լեհաստանի հյուսիսում գտնվող Բելաստոկը 300,000 բնակիչ ունի։ Մենք պաշտանում ենք մեր քաղաքով, ունենք գյուղատնտեսական տարածքներ։ Մեկ ամսից տեխնոպարկ ենք ուզում ստեղծել, դա կնպաստի երիտասարդների բիզնեսի ստեղծմանը։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը զրույցի ընթացքում նշեց, որ 88-ի նախ է տեսել Գյումրին։ Խնդիրները բազմաթիվ են, դրանց թվում կարևոր և առաջնայինը բնակֆոնդի հարցն է։ Տարիներ են պահանջվել քաղաքը քիչ թե շատ ներկա տեսքին բերելու համար։ Արվում է ամեն ինչ Գյումրու զարգացման ուղղությամբ, ասաց Սամվել Բալասանյանը։ Առաջ ենք շարժվում և մենք վստահ ենք, որ մենք վերականգնենք մեր քաղաքը և կունենանք պատմամշակութային արժեքներ ունեցող այն քաղաքը, որը գյումրեցին ուղղակի արժանի է այդ քաղաքին և այդ քաղաքում ապրելը։ Սամվել Բալասանյանը անդրադարձավ նաև Գյումրու մշակութային և սպորտային ձեռքբերումներին։ Այս առումով Բելաստոկին ենք նման։ Կնկվել է համագործակցության համաձայնագիրն էլ այս ուղղությամբ կյանքի կկոչվի։ Կլինեն ուսումնասիրություններ երկու քաղաքների տարբեր ոլորտների և հավանական ծրագրերի իրականացման նպատակով։ Ես գիտեմ, որ մեր համագործակցության արդյունքում մենք կկարողանանք այս բոլոր այս հայեցակարգային կետերը դարձնել պլանային ծրագրային կետեր, որ հնարավորություն կտա լուրջ համագործակցություն սկսել երկու քաղաքների մեջ։ Մտածում եմ, որ մեր երկիրը շատ լավ փորձ ունի այն առումով, որ մենք 10 տարի է Եվրամիության կազմում ենք, Գյումրին լավ քաղաք է կլինի փորձի փոխանակում, կարծում եմ համագործակցությունը կզարգանա։ Շատ կարևոր է, որ Գյումրին ունենա նման քաղաքների հետ որպես քույր քաղաքներ համագործակցություն, որ հնարավորություն կտա և իրենց համար, և մեզ համար անել հնարավորինս ամեն ինչ, տվյալ ուրեմն համայնքի բնակիչների, տվյալ քաղաքի բնակիչների համար։
Քաղաքապետ Սամվել Բալասանյանը հյուրերին հրավիրեց հունիսի 30-ին կայանալի ԿՊՀ մշակութային մայրաքաղաքի շրջանակներում մեկնարկող միջոցառմանը։ Սամվել Բալասանյանը ևս հրավերք ստացավ սեպտեմբերին Եվրամիության շրջանակներում կայանալի կոնֆերանսին մասնակցելու նման հանդիպումները կլինեն շարունակական։ Գյումրին հյուրընկալելու է նաև Չինաստանի Սիան քաղաքի ներկայացուցիչներին։ Պատրաստ ենք ընկերություն անելու, դառնալ լավ բարեկամներ, համագործակցելու, որի համար միայն ուրախ կլինեմ, եւ շատ հետաքրքիր մենտալիտետ ունեցող ժողովուրդ է Գյումրեցի, նա շատ հյուրասեր է։ Հյուրերը ձեռնունայն չհեռացան հանդիպման ավարտին, նրանց խորհրդանշական նվերներ հանձնեց Սամվել Բալասանյանը։ Это первый клиникаторий после типографии я подарил вам. Это Գյումրի. Это даже наша пресса не знает. А ещё Գյումրի գրքից բացի հայկական կոնյակ, մուշուրբա և սուրբիոթվերք եկեղեցին պատկերող նկար։ Հյուրերը ևս իրենց նվերները հանձնեցին, պայմանավորվեցին համաձայնագրի նախնական ստորագրումը իրականացնել հունիսի 1-ին։ Նազելի Էլբակյան, Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ և Counterpart International Հայաստանի կազմակերպության աջակցությամբ իրականացնում է երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագիրը։ Այն 6-ամսյա է և ըստ ծրագրի ղեկավարի չի իրականացվում ինքնանպատակ։ Երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագիրը իրականացնելու լուրջ նպատակներ ունի։ Առաջին հորիզոնականում դիտարկվում է քաղաքացու իրազեկված լինելու իրավունքի իրացումը ու տեղեկացվածության մակարդակի բարձրացումը։ Ծրագրի իրականացմամբ ըստ ղեկավարի պետք է հասնել համայնքային խնդիրների ու որոշումների դիմ գործունեության համայնքի թափանցիկ կառավարման հրապարակայնությանը։ Ծրագրի շրջանակներում ստեղծվելու է երկխոսության քաղաքացիական դասարան, որի միջոցով էլ նպատակ կա նպաստել թիմ օրենքների կիրառմանը Գյումրիում ավագան ու նիստերի թափանցիկության ապահովմանը մասնակցային որոշումների կայացմանը։ Խնդիր ունենք ավագան ու որոշումների բյուջեի կարամյա ծրագրի հրապարակայնության ու նաև խնդիրը այդ որոշումների կատարողականության մասին է։ Ինչքանով են կատարվում այդ որոշումները, ինչքանով են բյուջեի հոդվածները իրականանում։ Ստեղծվելու է կայքեր, որում ուղի հեռարձակմամբ ներկայացվելու են ավագան ու նիստերը, իսկ բլոգում կազմակերպվելու են ֆորումներ, հրապարակային են դարձվելու ավագան ու կողմից կայացած որոշումները։ Դրանից բացի ծրագիրը նախատեսում է ավագան ու որոշումների, դրանց կատարողականների և համայնքային բյուջեների մոնիտորինգի հասկացում ու արդյունքների հրապարակում։ Այդ որոշումների մշտադիտարկման համար պետք է խմբեր ձևավորվեն, որոնք որ արդեն յուրաքանչյուրը, ոլորտ կամ ավագան ու որոշումների վերաբերյալ արդեն ընթացքում դիտարկումներ անցկացնեն։ Հաջորդ հանդիպմանը մենք արդեն պետք է նայենք, թե ինչքանով է կատարվել այդ որոշումները, ինչ չափով, որտեղ է թերությունները, որտեղ կարելի այլ ընդրանկային լուծումներ առաջարկել հասարակական կազմակերպությունների կողմից։ Կազմակերպելու են հանրային լսումներ, կլոր սեղան քննարկումներ, հեռուստաքննարկումներ են լինելու նաև։ Այս ամենը իրականացնելու է Գյումրու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից ընտրված 15-ից 19 անդամից կազմված հանրային խորհուրդը, որը պետք է ձևավորվի ամենաուշի երկու շաբաթում։ Հանրային խորհրդի կազմում կարող են ընդգրկվել քաղաքացիական հասարակության, հասարակական, պետական ու մասնավոր կառույցների ԶԼՄ-ների ներկայացուցիչները, յուրաքանչյուր կազմակերպություն խորհրդի կազմում ունենալու է իր մշտական ներկայացուցիչը։ Երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագրի անդրանիկ քննարկմանը հրավիրված են եղել տարաբնույթ անվանումներով Գյումրիում գործունեություն ծավալող հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, ավագան ու անդամները, մարզային ու քաղաքային կառույցների ներկայացուցիչները։ Մինչ քննարկման ավարտը, սակայն, դատարկ աթոռների թիվը մնաց մեծ։ Ներկաներն էլ նշեցին, թե որ քննարկումը վերաբերեր դրամաշնոր հատկացնելու սենյակում ազատ տեղ չէր մնա։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Շիրակի մարզի գետ համայնքի մշակույթի տունը և գրադարանը գտնվում են անմխիթար վիճակում։ Շենքային անբարենպաստ պայմանների հետևանքով գրքերի մեծ մասը պահվում է գրադարանի նախկին աշխատակցուհու տանը։ Իմ տանք ինչքն չես նկարում, քել էս տանք ագուպ է նկարել, գրադարանը նկարել տար ծույց դուրս։ Սեպտեմբերի 20 հատ 30 հատ գիրք կա տունս է։ Երկար բանակցություններից հետո վերջապես գրադարանի նախկին աշխատակցուին ցանկացավ խոսել։ Գետքի գրադարանի գրքերից մի քանի տասնյակ այժմ գտնվում է հենց նրա, Արաքսիա Հարությունյանի տանը։ Ագումպը վտար այն էր, ես վախենում էի, որ գրքերը երեխեքին տանեի գիրք տայի, մի քանի գիրք բերել եմ տունը, երբ որ ինքը եկավ ինձ սավքել է գրքերը բաներեք, ես էլ
там кашкере хазнем иран. Кашкере градарно вор ашхатмер хане таре дреле иран мар хадук тех. Градарно ахтике кашес тара вайте. Уш тара. Իրաստուն որ հաստե բայերի պետության բանն է բայց քիսն էլ տղա ջան այդ կոմը չի բլի ին կոմը դիպի որ ելմես վերել լաց չէ քիսը մնում է քիսն տարել է Գյուղի մշակույթի տունը որտեղ էլ տեղակայված է եղել գրադարանը 1959 թվականի կառույց է երկրաշարժին փլվել է իսկ տարիների ընթացքում ստացել այս տեսքը յուրաքանչյուր պահի փլուզման վտանգի առաջ կանգնած այս շինությունում դեռ շարունակում է մնալ շուրջ 6242 կտոր գրականություն համայնքի ղեկավար Հովիկ Մխիթարյանին քաչ հայտնի է մշակույթի տան խնդիրը այնուհանդերձ նա ոչ միայն հրաժարվեց զրույցից այլ լրագրողի մեր աշխատանքը որակեց որպես պատվեր Алло, պարոն Մխիթարյան, բարև ձեզ։ Բարև։ Ցայք հեռուստաընկերությունից է։ Այո։ Մենք հիմա գնում ենք ձեր գյուղի գյուղապետարանի մոտ։ Ահա։ Ու մեզ պետք է որ դուք հարցազրույց տաք։ Ես հարցազրույց հանգություն չունեմ տալու։ Իսկ ինֆորմացիա։ Ո՞չ ինֆորմացիա։ Ո՞վ ծախսել է, ո՞ն է տա ինֆորմացիա։ Ո՞ւմ որ պետք է։ Նախկին գրադարանավարուհին աշխատանքից ազատվել էր 2013 թվականի հունվարին։ Ամեն ինչ եղել է բանավոր խոսքով։ Աշխատանքից հեռացնելը համայնքապետը փաստաթղթային ձևակերպմամբ չի իրականացրել, ասում է Արաքսիա Հարությունյանը։ Ես գնացել եմ գյուղապետարան, ես աղջիկներից եմ իմացել, որ ազատված են։ Ես Իրանից չեմ իմացել։ Ինքն ինձ անձամբ չի կանչել, արի բանալին է դուք ազատված եք աշխատանքից։ Ոչ մի փաստաթուղթ չեմ ստորագրել, որ ես ազատված եմ։ Ստորագրել են իմ աշխատանքային հետ ցուցադրուց 35000 դրամ է, բայց ինքն ինձ տվել է 23800 դրամ աշխատավարձ։ Գյուղացիների հետ ունեցած մեր զրույցում պարզ դարձավ, որ գյուղը ներկայում կտրված է մշակութային կյանքից։ Ավագ սերնդի ներկայացուցիչները մեծ հիացմունքով հիշեցին իրենց նախկին մշակույթի տան մասին։ Թաժասարկած գրասենյակեր բաներ, կրկերի բաներ, գրադարաներ, ցազներ, բեմեին սարկած բան, վաղուցվա կառույց է, բալա, եղել է բան, շենք այդ բանի, գրասենյակ կսենք, եղավ ջանիդ մեռնիմ, հանդուրից հետո էլ օգտագործեցինք հարսանց տուն, լավ հետո քայքայվավ, քանդվել ու անտերը մնացել է։ Դեր դիրականը չկա։ Գրադարան տանրապես մենք չունենք, գյուղը չունի գրադարան։ Ճիշտ է, շենքը կա, բայց գրադարան չկա, աշխատող չկա։ Իսկ հիմա Կիսավեր մշակույթի տունը անասնակերի մնացորդներից դատելով հավանաբար ծառայում է որպես խոտի մարակ։ Լուրջ այս հիմնախնդիրը թողած կետկեցի այս երիտասարդին մենք հետաքրքրեցինք։ Մենք նկարահանում ենք իր համայնքի ավերված գրադարանը, նայել մեր աշխատանքը, մենք տեսախցիկով նաբջային հեռախոսով։ Նարեկ Կիրակոսյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Մայիսի 31-ին Հանրապետական կուսակցության Գյումրի 2 շրջանային կազմակերպության երիտասարդական խորհրդի կողմից անցկացվել է մանկական նկարների ցուցահանդես Հայաստանն իմ աչքերով խորագրով։ Ներկայացված աշխատանքները Գյումրու և Շիրակի մարզի մոտ 30 դպրոցի առաջինից 4-րդ դասարանի աշակերտների ձեռքերով են նկարվել։ Հազարից ավելի նկար է ցուցադրվել, ընտրված թեմաները բազմազան են եղել։ Երեխաները պատկերել են իրենց երազանքների հայրենիքն ու քաղաքը։ Ցուցահանդեսին ներկայ եղել նաև ազգային ժողովի պատգամավոր Սուքիա Սավետիսյանը։ Օրենքով պաշտպանված են, բայց ավելի շատ կարևոր է, երբ որ մենք քայլափոխի փորձում ենք ուշադրության մեջ պահել մեր մանուկներին, քայլափոխի օգնել մեր երեխաներին իրենց խնդիրների մեջ, և կարծում եմ, որ ամենակարևորն է, որ մենք կարողանանք պայծառ ապագա նրանց համար ստեղծենք, մեր մանուկների համար։ Կուզեի շատ լավ կարուսելներ լինեն, հրապարակները մաքուր լինեին, որ մանկական այգիները մաքուր լինեն, ծառերը, բնությունը ավելի շատ լինեին։ Շատ կուզենայի, որ մեր թաղամասում շատ հրապարակներ լինեն, մաքուր լինեն, և շատ ծառեր լինեն, մշկատու ծառեր։ Վատ է, որ բացակայում են Գյումրիում այդպիսի վայրերը։
Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր ընդունել է տարածաշրջանային այցի շրջանակներում Հայաստան ժամանած Հարավային Կովկասի և Վրաստանի չեքնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Լեֆորին։ Նախագահի պաշտոնական կայքեջի փոխանցմամբ զրուցակիցները քննարկել են դինամիկ զարգացող Հայաստան և Եվրոպական Միություն հարաբերություններին, տարածաշրջանային զարգացումներին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման գործընթացին վերաբերող հարցեր։ Մայիսի 31-ին Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը ելույթ է ունեցել Եվրախորհրդում Հայաստանի նախագահության շրջանակներում Երևանում անցկացվող Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի մշտական կոմիտեի նիստին։ Իր խոսքում նախարար Նալբանդյանը ներկայացրել է Եվրոպական ամենահին և հեղինակավոր կառույցում Եվրախորհրդում Հայաստանի նախագահության գերակայությունները և գործունեության ծրագիրը։ Ելույթից հետո Էդվարդ Նալբանդյանը պատասխանել է ԵԽԽՎ մշտական կոմիտեի նիստին մասնակցող խորհրդարանականների կազմակերպության գործունեության տարբեր ոլորտներին առնչվող բազմաթիվ հարցերի։ Սովորաբար հայաստանցիների հայացքները միշտ ուղղված են Բրյուսել կամ Ստրասբուրգ, երբ այնտեղ հայկական որևէ պատվիրակություն է եւ մեր երկրին առնչվող հարցեր պետք է քննարկվեն։ Այս անգամ սակայն հեռավոր արևմուտքից եվրոպացիներն են Երևանում հետևել Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի մշտական հանձնաժողովի նիստի աշխատանքներին, որի նախագահությունը վստահված է Հայաստանին։ Երևանում գումարված ԵԽԽՎ մշտական հանձնաժողովի նիստում ողջունի խոսքում ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանը հայտարարեց, որ Հայաստանը հավատարիմ է եվրոպական կառույցներին ինտեգրվելու իր քաղաքականությանը։ Այդ նպատակին հասնելու համար մենք վերաստատում ենք եվրոպական կառույցների հետ ակտիվ և արդյունավետ համագործակցելու մեր պատրաստակամությունը։ Նիստը Հայաստանում անցկացնել էր թերևս պատճառը, որ եվրոպացի շատ պատգամավորներ մեր արտաքին գերատեսչության ղեկավարին ուղված հարցերում փորձում էին պարզել ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլ նաև օրինակ Սիրիայի հակամարտության վերաբերյալ մեր քաղաքական ղեկավարության կարծիքը։ Պատվիրակներից Ռոբերտ Վոլտերը տեղեկացված էր, որ հայկական մեծ գաղութ կա Սիրիայում և նրանցից ոմանք գաղթել են Հայաստան։ Who are pretending, who are legitimate representatives of Syria people. Ինչու բնակչության մեծամասնությունը իրականում չի սատարում ընդդիմադիր ուժերին, որովհետև մտահոգություններ ունեն, թե ինչ կլինի հետո։ Դյուրաբեկ իրավիճակը եւ պետք է մտածել, թե ինչ կլինի հետո ու փորձեն գտնել լուծումներ։ Մենք կարող ենք միայն ողջունել այն ըմբռնումը, որը ձեռք է բերվել Քերի եւ Լավրովի միջև, որ կկազմակերպվի խորհրդաժողով Սիրիայի թեմայով Ժնևում։ Լուծում գտնելը դժվար է, քանի որ իրավիճակ նորեցոր բարդանում է։ Սիրիայի հետ կապված հարցին Էդվարդ Նալբանդյանի պատասխանը ծավալուն էր, սակայն նա քչախոս էր Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին վերաբերող իրեն ուղված հարցի դեպքում։ Ինչու է ռուսական Գազպրոմը Հայաստանի համար գները բարձրացնում և ինչ քաղաքական ենթատեքստ կարող է լինել դրանում։ Դա երկու կառավարությունների բանակցությունների խնդիր է, և կարծում եմ, որ լուծումը կգտնվի ինչպես ցանկացած հարց, որը քննարկվում է երկու ռազմավարական գործընկերների միջև, խոսքը կարճ կապեց Էդվարդ Նալբանդյանը։ Նալբանդյանի ծավալուն պատասխան հետևեց նաև ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովի նախագահ Անդրեաս Հերկելի հարցին։ Իսկ նա Էդվարդ Նալբանդյանից հետաքրքրվեց, թե Հայաստանը որքանով է պատրաստ զիջումների գնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում, քանի որ ըստ նրա Հայաստանը նաև տնտեսապես է տուժում։ Նախարարը միջ պատասխանել ասաց, որ խոսելու է որպես արտգործնախարար և ոչ նիստը նախագահող։ Նրա խոսքով Դուբլինում երեք համանախագահների հետ քննարկում են համատեղ հայտարարության տեքստը, որից հետո Ադրբեջանը մերժում է այն, քանի որ դեմ է հակամարտության խաղաղ կարգավորում ձևակերպմանը։ Armenia's position against Azerbaijani position. Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը ընդունում են համանախագահների կողմից հրադադարի համաձայնագիրը ամրապնդելու վերաբերյալ առաջարկները։ Ադրբեջանը մերժում է դիպուկահարներին շփման գծից հետ քաշելու վերաբերյալ առաջարկները։ Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը ընդունում են, Ադրբեջանը կրկին մերժում է։ Ավելին, մենք ինչ անենք։ Էդվարդ Նալբանդյանը նկատեց նաեւ, որ ԵԽԽՎ-ն միջամտության մանդատ չունի, որ իրականացնի միջնորդական առաքելություն, սակայն ուրախ են հակամարտության խաղաղ կարգավորման համար գործադրվող ջանքերի համար։ Ավելի ուշ հանձնաժողովի կողմից ընդունված հայտարարության մեջ նշվեց այդ մասին. Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ լուծումը վեր է Եվրոպայի խորհրդի լիազորությունների շրջանակներից։ Այդ իսկ պատճառով ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովը աջակցում է հիմնախնդրի լուծման մանդատը ստանձնած ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեությանը հակամարտությունը Մադրիդյան սկզբունքների հիման վրա լուծելու համար, ասված է Երևանում ընդունված հայտարարության մեջ։
Ասնեք միջազգային լրահոսին։ Վրաստանի գլխավոր դատախազությունը աղորդել է, որ նախագահ Միխայել Սաակաշվիլին կարող է հարցաքննվել պետական միջոցները վատնելու գործով։ Դատախազության խոսնակ Խաթուն Պայչաձեն ասել է, որ ըստ հետաքննության Սաակաշվիլին Նյու Յորքում 2009 և 2011 թվականներին կոսմետիկ վիրահատության է ենթարկվել, ինչի նպատակով վճարվել է ավելի քան $11,000. Բացի դրանից, ըստ դատախազության, Վրաստանի նախագահը պետական միջոցներից հատկացրել է մոտ 6,000 բրիտանական ֆունտ մի ամերիկացի դերասանուհու մերկ նկարը գնելու համար։ Դերասանուհու անունը չի հրապարակվում։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը և Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը Ելիսեյան պալատում կայացած համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ զավեշտալի դեպք է գրանցվել։ Կանցլերն իր ֆրանսիացի գործընկերոջը շփոթել է 1981-95 թվականներին երկիրը ղեկավարած Ֆրանսուա Միտերանի հետ։ Թեմաները, որոնց վրա մենք աշխատում ենք, արդեն թվարկվել են Ֆրանսուա Միտերանի կողմից. Խոսքը մրցակցային դաշտի խթանման, զբաղվածության, տնտեսական աճի մակարդակի բարձրացման մասին է, ասել է Մերկելը։ Սակայն Օլանդը չի լսել Մերկելի լեզվից հայտակումը, քանի որ թարգմանիչն ուղղել է կանցլերի սխալը՝ Ֆրանսուա Օլանդ, այլ ոչ Ֆրանսուա Միտերան, ինքն իրեն ուղղել է Մերկելը։ Այս խոսքերը լսելով Ֆրանսիայի նախագահի դեմքին լայն ժպիտ է հայտնվել։ Սիրիայում ապստամբների շարքերում կառավարական զորքերի դեմ կռվող ամերիկուհի է զոհվել։ Տեղեկությունը հաստատել են 33-ամյա ամերիկուհի Նիկոլ Մենսֆիլդի հարազատները։ Նիկոլի մորաքույրը նրա մահվան մասին տեղեկացել է հետաքննությունների դաշնային բյուրոյից։ Մի քանի տարի առաջ Նիկոլն ամուսնացել է արաբական երկրներից մեկից ներգաղթյալի հետ և իսլամ է ընդունել։ Ավելի ուշ նա ամուսնալուծվել է, Սիրիայում սպանվել է նաև երկու օտարերկրացիներ, այդ թվում նաև Բրիտանիայի քաղաքացի։ Այդ մասին տեղեկությունը տարածել են Լոնդոնում գտնվող սիրիացի ընդդիմադիրները։ Մարտերը տեղի են ունեցել Իդլիբ քաղաքում, իսկ Սիրիայի նախագահը չի պատրաստվում հեռանալ իր զբաղեցրած պաշտոնից։ Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադը վստահ է, որ հաղթելու է երկրում ծավալված քաղաքացիական պատերազմում։ Լիբանանյան Ալմանար հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Ասադը զգուշացրել է, որ հետագայում իսրայելական կողմի յուրաքանչյուր ավիահարձակում անպատասխան չի մնա։ Սիրիայի նախագահն ասել է, որ Ռուսաստանը վերջերս կատարել է զենք մատակարարելու պայմանագրի որոշ կետեր, բայց չի մանրամասնել։ Արդյոք այդ ցանկում եղել են նաև զենիթարթերային համակարգեր։ Արևմտյան լրատվամիջոցները երեք հաղորդել էին, թե Ասադը հարցազրույցում հայտնել է, որ Ռուսաստանի կողմից զենիթարթերային համակարգ երի առաջին խմբականակը իր դրամադրման տակ է։ Այդ ժամանակ, սակայն, հարցազրույցն ամբողջությամբ դեռ չէր հերարցակվել։ Ասադը վերահաստատել է, որ Սիրիայի կառավարությունը պատրաստ է մասնակցել Ժնևում կայանալիք խաղաղության կոնֆերանսին, բայց նաև ավելացրել, թե յուրաքանչյուր որոշում երկրում պետք է դրվի քվեարկության։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամային սպառնալիքներով և ռիցին թունավոր նյութով նամակ է ուղարկվել։ Այն, սակայն, հասարակիրոջը չի հասել և ներկայում փորձաքննության է հանձնվել։ Նամակը իր պարունակությամբ ոչնչով չի տարբերվել Նյու Յորքի քաղաքապետ Մայքլ Բլումբերգին ուղարկված երկու նամակներից։ Նախնական տեղեկությունների համաձայն 3 նամակներն ուղարկվել են Լուիզինա նահանգի Շրիվպորտ քաղաքից։ Միացյալ Նահանգների Սալեմ քաղաքի բնակիչը փորձել է պայթեցնել ցուցատախտակը, որում քերականական սխալ է եղել։ Ըստ տվյալների, մայիսի 29-ին 50-ամյա Լեոնարդ Բերտեկը կրթական չափանիշների հանձնաժողով է այցելել ինքնաշեն պայթուցիկով։ Ընդ որում, Բերտեկը բացատրել է հանձնաժողովի աշխատակիցներին, որ այդ ինքնաշեն սարքի օգնությամբ փորձել է պայթեցնել ցուցատախտակը, որում կազմակերպության անվանումը սխալ է գրված եղել, սակայն ռումբը չի պայթել։ Տղամարդը հավելել է, որ ինքնաշեն ռումբի պատրաստման եղանակը համացանցում նույնպես սխալ է եղել։ Նախորդ է տվել հանձնաժողովի անդամներին ավելի շատ ուշադրություն հատկացնել երեխաների կրթությանը։ Կազմակերպության աշխատակիցները խորհուրդ են տվել Բերտեկին հեռանալ, իսկ իրենք փակել են դռները և ոստիկանություն կանչել։ Տղամարդուն ձերբակալել են 1 ժամ անց, նրա սարքում պայթուցիկ չի հայտնաբերվել։ Քերականական սխալով ցուցատախտակը փակցված է եղել հանձնաժողովի շենքի առաջ կայանատեղիում։ Բարերից մեկում բացակայել է ընդամենը 1 տառ։ Եվ թողարկում ավարտենք մարզական 1 լուրով։ 90-ականներին Դինամո մարզական կազմակերպությունը համարվել է հունահռոմեական ոճի իմշամարտի կադրային դարբնոց։ Այդ տարիներին փայլել է առնվազն 5 միջազգային կարգի սպորտի վարպետ։ Այսօր նման մեծության աստղեր Դինամոն չունի, բայց ուսումնական բաժնիվարիչ Արմեն Գևորգյանը հավաստիացնում է, որ շատ մոտ ապագայում իրենց պատանիսաները ցույց կտան բարձր արդյունքներ ոչ միայն հանրապետական, այլ նաև միջազգային մրցասպարեզներում։
Армен Գևորգյանը միջազգային կարգի սպորտի վարպետ է, մեր քաղաքի բոլոր ժամանակների լավագույն մարզիկներից մեկը։ Ստացնելով Դինամո մարզական կազմակերպության ուսումնական բաժնի վարիչի պարտականությունները, նա հանձնարարություն է տվել տարբեր սպորտաձևերի մարզիչներին վերականգնել կորցրած ավանդույթները և առաջին հերթին աջակցություններ արձանագրել հունարոմյական ոչի ըմբշամարտում, որտեղ ժամանակին փայլել է Լևոն Գեղամյանը։ Մարզիչներ սպորտի վարպետներ Էդգար Խաչատրյանն ու Արթուր Ջուարյանը ճիշտ ճանապարհին են։ Դինամոն արդեն ունի ըմբիշներ, որոնք ճանաչում ունեն հանրապետական մրցակորգերում։ 4 կիլոգրամ քաշային Վաղինակ Մինասյանը Հայաստանի երիտասարդների չեմպիոն է, իսկ 69 կիլոգրամ քաշային կարգ տեղափոխված Լևոն Բարսեղյանը Հայաստանի կրտսեր տարիքի պատարական առաջնության հաղթող և պատալիների առաջնության մրցանակակիր։ Մի քանի օր առաջ հանրապետական մրցաշարում եղա չեմպիոն, հիմա էլ պատրաստվում եմ Արամ Սարգսյանի միջազգային մրցաշարերին և հուսով եմ, որ կգրավեմ առաջ տեղը։ Քաշս փոխել եմ 66 և պատրաստվում եմ 280-ամարզական հավաքում։ Մարզիչ Էդգար Խաչատրյանը միաժամանակ տալիս է խոստումնալի ծնբիշների անուններ, որոնք արդեն հաջորդ տարի կարող են Դինամոյի պատիվը պաշտպանել Հայաստանի կրտսեր տարիքի պատանեկան առաջնությունում։ Նրանք են հանրապետական մրցաշարի չեմպիոն Մանվել Խաչատրյանը, Սամվել Կարապետյանը, Հակոբ Բաղդասարյանը, Վաչե Հարությունյանը և Հարություն Ալեքսանյանը։ Այս տարի շատ նաև կան մրցումներ, տարբեր մրցումներ, բայց ամենակարևոր մրցումը պատրաստում ենք մյուս տարի փոքրների օլիմպիական խաղերի առաջնությունը, որը կայանալու է Չինաստանում, նախքան Չինաստանը կլինի Հայաստանի առաջնություն, Հայաստանի առաջնության հաղթողները կպատրաստվեն Եվրոպայի առաջնություն, որն էլ ռեցինգային մրցումները ուղեկից ձեր կբերեն դեպի օլիմպիական խաղեր։ Ուսումնական բաժնի վարիչ Արմեն Գևորգյանը անձամբ հետևում է մարզումային նախապատրաստական փուլին և առաջին հերթին կարևորում է հնարքների կատարելագործման հագեցվածությունը։ Ամեն օր պատալի մարզիկը ինչ-որ նոր բան պիտի սովորի, նշում է պարոն Գևորգյանը։ Որպես միջազգային կարգի սպորտի վարպետ պահանջել եմ մեր ըմբիշներին, մարզիչներին, այս տարի նրանք սկսել են լավ պատրաստումներ պատրաստվել։ Մեր մարզիչները Էդգար Խաչատրյանը և Արթուր Ջուվայրյանը, նրանք գիշեր ցերեկ ծառայում են սպորտի համար, նրանց համար տոնական օրեր չկան երեխաների հետ միասին, առավոտվանից սպառվում են և հենց արդյունքներ են տեսնում նրանցից։ Հիմա պատարի դինամոյականները նախապատրաստվում են ԽՍՀՄ վաստակավոր մարզիչ Արամ Սարգսյանի գավաթի խաղարկությանը, որից հետո պարզ կդառնա նրանց անելիքը։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, շնորհակալություն մեզ հետևելու համար, առայժմ։